Ահա թե ինչի է նշանակում տանը ժամանակ անցկացնել ոչ միայն արդյունավետ, այլև կրեատիվ։ Ողջ աշխարհի համացանցի օգտատերերը շարունակում են լուսանկարներ տեղադրել սոցիալական ցանցերում, որտեղ նրանք հնդորինակում են աշխարհահռչակ նկարներին և թանգարանային նմուշներին։ Իրենց ակտիվ գործունեության աչքի են ընկել Facebook-ի մեկուսացում խմբի մասնակիցները։ Այս ֆլեշմոբին արդեն մասնակցել է ավելի քան 200 000 մարդ։ Մասնակիցների շարքում կան պարզապես արվեստի սիրահարներ, որոնք ցուցադրում են իրենց թաքնված աղանդը, ինչպես նաև պրոֆեսիոնալներ։ Չելենջին մասնակցել է նաև ադրբեջանցի նկարիչ Գյունել Ռավիլովան, ով ներկայացրել է Իվան Կրամսկոյի անհայտը նկարի հերոսուհու պատկերները։ Ես նույնպես որոշեցի միանալ մնատանը և ստեղծիր չելենջին։ Կարծում եմ, որ ստեղծագործ մարդկանց համար տանը մնալը դժվար չէ, քանի որ մենք շատ աշխատանք ունենք և սիրում ենք հիմնականում մենակ մնալ։ Այս ժամանակի ընթացքում ես շատ նկարներ եմ նկարել, որոնցից մեկը պանդեմիան է։ Իրենց ժամանակ արդյունավետ են անցկացնում նաև Սանկտ Պետերբուրգի Միխայլովսկա անվան թատրոնի դերասանները։ Գտնվելով ինքնամեկուսացման մեջ, նրանք շարունակում են մարզումները և այն կատարում են անսովոր ձևով։